Շնորհակալություն, հանձնաժողովի ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ են ներկայացվում օրենքի նախագիծը, հանցավոր ճանապարհներով ստացված եկամուտների օրինականացման և ահաբեկչության ֆինանսավորման ռիսկերի գնահատման միջազգային կենտրոն ստեղծելու մասին համաձայնագիրը։ 2023 թվականի հոկտեմբերի 13-ին ՀՀ վարչապետի կողմից Բիշկեկ քաղաքում ստորագրվել է փլավ ռիսկերի գնահատման միջազգային կենտրոն ստեղծելու մասին համաձայնագիրը։ Համաձայնագիրը ստորագրվել է նաև անկախ պետությունների համագործակցության երկրներից՝ Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի, Տաջիկստանի, Ղազախստանի, Ուզբեկստանի և Ղրղստանի հանրապետությունների կողմից։ Համաձայնագրի հիմնական կարգավորումները հետևյալն են։ Համաձայնագրի նպատակն է ԱՊՀ անդամ պետությունների միջև փլավ դեմ պայքարի ոլորտում համագործակցության խթանումը, փլավ ռիսկերի անդրազգային գնահատման ապահովումը, ֆինանսական հետախուզության մարմինների միջև տեղեկատվական համագործակցության արդյունավետության մակարդակի բարելավումը։ Համաձայնագիրը նախատեսում է հանցավոր եղանակով ստացված եկամուտների օրինականացման և ահաբեկչության ֆինանսավորման ռիսկերի գնահատման միջազգային կենտրոն ստեղծել։ Կենտրոնի հիմնական խնդիրներն են ռիսկերի անդրազգային գնահատումը, փլավ ռիսկերի վերհանման և գնահատման համար անհրաժեշտ միասնական տեղեկատվական բազայի ստեղծումը, ֆինանսական հետախուզության մարմինների միջև էլեկտրոնային համագործակցության միասնական չափանիշների մշակումը և ներդրումը, միջազգային համագործակցության ընթացքում տեղեկությունների փոխանակման անվտանգության ապահովումը։ Համաձայնագրի շրջանակում ստացված տեղեկությունների վրա տարածվում են գաղտնիության այն ռեժիմները, որոնք նախատեսված են տվյալ տեղեկությունը տրամադրող երկրի օրենսդրությամբ։ Համաձայնագրի շրջանակում ստացված տեղեկությունները կարող են օգտագործվել համազգացված նպատակներով և չեն կարող փոխանցվել երրորդ անձանց առանց տեղեկությունները ներկայացնող կողմի համաձայնության։ Կենտրոնի տեխնիկական, կազմակերպչական, տեղեկատվական ապահովումը, ինչպես նաև ֆինանսական և նյութական իրականացում է Ռուսաստանի Դաշնության ֆինանսական մոնիտորինգի դաշնային ծառայության կողմից։ Համաձայնագիրն արդեն իսկ վավերացվել է Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի Հանրապետության, Ղազախստանի, Տաջիկստանի հանրապետությունների կողմից։ ՀՀ Սահմանադրական դատարանի հոկտեմբերի 8-ի որոշմամբ հաստատվել է, որ համաձայնագրում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են ՀՀ Սահմանադրությանը։ Մի երկու բառով ես ավելացնեմ նաև, թե ինչ տեղեկություններ պոտենցիալ, ինչպիսի տեղեկություններ են փոխանակվում։ Ըստ համաձայնագրի կենտրոնի միջոցով փոխանցվելու են հրապարակային տեղեկություններ, մակրոտնտեսական, ֆինանսական ցանկացած հրապարակային տեղեկություններ, որոնք կենտրոնում կհավաքագրվեն, տարբեր լեզուներով առկա կլինեն ու հարմար կլինեն օգտագործման։ Փոխանակվելու են էլի հրապարակային տեղեկությունները փլավ ոլորտում, օրինակ ներհանրապետական սև ցուցակցերը, որ մենք ունենք տերորիստների, մեր համար, ովքեր մենք ենք համարում տերորիստ, ոչ միայն միջազգային ՄԱԿ-ի կոնվենցիաներով հաստատված, մեր կայքում տեղադրված է, ներկայացվելու է նաև տեղեկատվություն, որը բխելու է ֆինանսական հետախուզության մարմինների խորհրդի, որը ԱՊՀ-ի մակարդակով խորհուրդ է, իր կողմից որոշված այլ ֆորմատների տեղեկատվություն, տեղեկատվության տրամադրման գաղտնիության ռեժիմը, ես որ նշեցի, տարածվում է այն գաղտնիության ռեժիմը, ինչ որ մեզ մոտ է, դա ինչ է իրանից ներկայացնում, որ երբ տեղեկատվություն է հայցվում, տեղեկատվություն տրամադրողը նախ ինքն է որոշում տրամադրել, թե չտրամադրել, և տեղեկատվություն տրամադրելու նշվում է, սա հրապարակային է, օրինակ մակրոտնտեսական վիճակագրություն, սա հրապարակային չէ ու չի կարող երրորդ անձանց փոխանակվել։ Արդեն իսկ գործում են բոլոր այս երկրների հետ փոխադարձ համաձայնագրեր, և այդ տեղեկատվությունները երկար տարիներ արդեն փոխանակվում են, ասենք որևէ քրեական վարույթի շրջանակներում տեղեկատվությունը հայցում Հայաստանի կողմը իր, ասենք, Ուզբեկստանի գործընկերներից, այդ տեղեկատվությունը փոխանակվում է, էլի կրկնում եմ, Ուզբեկստանի Հանրապետության արդեն օրենքներով, երբ որ մեզանից է ուզում Ուզբեկստանի Հանրապետությունը, մեր գաղտնիության օրենքներով։
տեղեկատվական կենտրոնի ստեղծումը ավելի շատ տեխնիկական խնդիր է լուծում, որպեսզի այդ փոխանցող տեղեկատվությունները ունենալի գախնագրված են բնականաբար ուղարկում, բայց որպեսզի լինի դա այդ միջավայրը, լինի տեղեկատվությունը պահպանելու հետագայում ոչնչացնելու կազմակերպված համակարգ, և ավելի այստեղ կարևոր է այն հրապարակային ոչ գախնի տեղեկատվությունները, որոնք կողմերը ուղարկելու են ու չի առաջանալու կարիք 5-6-7 երկիրեն, մեզանից բացի ասենք 6 երկրներին մեր կողմից տրամադրման պարագայում փոխանցել նմանատիպ տեղեկատվություն, արդեն այնտեղ լինելու է ու դրա ստատուսը լինելու է ոչ գախնի, որը մակրոտնտեսական տվյալ կամ մեր ազգային ցանկերի թարգմանված տարբերակներն են։ Մենք Տիկին Վարդանյան ունենք, կենտրոնական բանկ կայքում տեղադրված է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ցանկերին հղումներ, որոնք Հայաստանի Հանրության օրենսդրությամբ մենք անվտանգության խորհրդի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր բանաձևերի պարտադիր իրականացնողներն ենք ու դա օրենքի ուժով տարածվում է մեզ վրա։ Ինչպես նաև մենք հրապարակել ենք մեզ համար, օրինակ, օտարերկրյա վարձկանների ցուցակում ենք, որոնք Հայաստանի Հանրապետության օրենսդրության տեսանկյունից հանցագործ են, հրապարակված, այո, կայքում դրված է, անուն ազգանուններով, այլ տեղեկություններով, ու մենք նաև կոնվենցիայով նաև մենք մեր ազդակներն ենք փոխանցում, ազդակներից մեկը հենց այդ ցանկերի փոխանցումն է, կամ մենք բացի միջազգային հետախուզումից, որ հայտարարվում են տարբեր մարդկանց նկատմամբ, նաև ֆինանսական դիտարկումների կենտրոնների միջև տեղեկատվության փոխանակման ֆորմատով երկիրը ուղարկում է, ասում է, այս մարդիկ իմ համար փողերի լվացման հոդվածներով անցնող մարդիկ է, եթե դուք ձեզ մոտ տեսնեք իրենց, մեր շահերից է բխում, որ իրանք դա տեսնեն, եթե կենտրոնական բանկի կայքում հայերեն լեզով կամ նույնիսկ անգլերեն լեզով դա միտեղ տեղադրված է, դա արդյունավետ օգտագործումը ավելի խնդիր է, քան թե մի կենտրոնում տեղադրված է թարգմանություններով և Ուզբեկստանի նույն ֆինանսական դիտարկումների կենտրոնի մոնիտորինգը շատ հեշտ է անել և տեսնել, որ Հայաստանի Հանրապետությունը այս մարդկանց նկատմամբ խնդիրներ ունի, իրանք թույլ չեն տա իրանց կողմից ֆինանսական ծառայություններից օգտվել, փողեր լվանալ, փողել տեղափոխել և այլն, իրենց հանցավոր գործունեությունը մեր տեսանկյունից, մեր որպես երկիր համար իրականացնել։ Ավելի շատ կրկնում, արդյունավետությունը բարձրացնող գործիք է, նորություն ինֆորմացիայի փոխանակման մեջ չկա։ Ստորագրվել է, այո, Հայաստանի Հանրապետությունը ստորագրել է, սա միջպետական է, պետք է ազգային ժողովը հաստատի, վարչապետի, չէ, ինքը համաձայնագիր է ստորագրում է երկրի ղեկավարների մակարդակով, ուղղակի մենք այստեղ կառավարության կողմից ներկայացված զեկուցող ենք։ Տեսեք, կա ծախսային մաս, սերվերներ, անձնակազմ և այլն, համաձայնագրի բանակցությունների ընթացքում պայմանավորվածությունը ձեռք բերվել բոլորի կողմից, որ ոչ մեկ ծախսերը չի կատարում, Ռուսաստանի Դաշնությունը իր վրա է վերցնում և դա ինքը կառուցում է հենց իր ֆինանսական հետախուզության մարմնի